նրանք կներկայացնեն։ Տիկին նախարար, դուք էլ եք 9 միլիոն պարգևավճար ստացել։ Կառավարությունը արդեն այդ մասով պարզաբանումներ ներկայացրել է, ես էլ հայտարարագրվող անձ եմ, հայտարարագիրս կներկայացնեմ մանրամասն։ Ազնիվ այս աղքատության պայմաններում։ Ես զարմանում եմ, որ դուք այս հարցը տալիս ա։ Դուք կառավարության որոշումների ընդունման ժամանակ չէիք արձանագրել, որ պետական համակարգի աշխատանքի, վարձատրության հետ կապված նոր, ուրեմն, որոշում է կայացվել, եւ սա վերաբերում է ամբողջ պետական համակարգին։ Դրան նախորդել էր վարչապետի հանդիպումը պետական համակարգի մեր մարմինների աշխատակիցների հետ, եւ մենք խնդիր ունենք մեր պետական համակարգում ներգրավելու մասնագետների եւ պահելու այն ռեսուրսը, ինչը որ մեզ օգնելու է մեր պետության զարգացման համար։ Նշվել է, որ 2017 թվականից առ այսօր Հայաստանի Հանրապետության բյուջեի նման աճը ենթադրում է կրկնակի, եռակի, քառակի աշխատանք, ինչին մենք պետք է անդրադառնանք։ Դուք բոլորդ, ներողություն, հարց եք տվել, թույլ տվեք պատասխանել։ Դուք բոլորդ ուզում եք, որ պետական համակարգը լավ աշխատի, այնտեղ լինեն արհեստավարժ մասնագետներ, եւ նորից եմ կրկնում, այս վարձատրության նոր մեխանիզմը ընդունված է բաց թափանցիկ կառավարության որոշմամբ, հստակ սկզբունքների հիման վրա, արդյունքահեն, բոլոր պետական մարմինները ունեցել են հաշվետվողական առանձին ձևաչափ իրենց կատարած աշխատանքի առաջնահերթություններին հասնելու եւ, այո, պետական համակարգը ստացել է համապատասխան փոխհատուցում։